タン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 。Ich rede wie Schumacher, Zappelli. Jeder Station, Santa Barbara, Seriali, Hanskizner, Inasunakander, Inschat, Populär, Chikidem, Imtai, Trakas, Martik, Jarge, Bolor, Hishumenheit. Seriale, Tench, Pessing, Bolor, Hawakfum, Herusatz, Wisneri, Mod. Ես սպասում էին, թե Սանտա Բարբարա այդ սերիալի պերսոնաժները ինչպես են ապրում։ Ես հիշում եմ, որ շատ այդ սարսափելի պայմաններում, երբ որ մենք ապրում ենք, լույս չկար, ջուր չկար, գազ չկար, ոչ մի բան չկար, իսկ այնտեղ հարուստ կյանք էր, այսպես շատ հաճելի էր այդ ամեն ինչը նայել։ Երկու բառ Սանտա Բարբարա սերիալի մասին։ Դե նախ գտնվում եմ ամենա էկզոտիկ փողոցի վրա Սանտա Բարբարայում։ Ահա այստեղ էին Սանտա Բարբարայի սերիալի կերպարները ծապրում, եւ մենք էլ իրանց հետ միասին 90-ականներին, ես հիշում եմ, թե ինչ վեճեր էր բացվում մեր տանը, Սաուկի մամաս ոնց էր կռիվանում իր հարևանների հետ, որ Սիսին ալավա, թե Նիսին ալավա, չեմ հիշում այդ ազգանունները, բայց բավական այսպես լուրջ վեճեր էին բռնվում։ Նա տեսեք, Սանտա Բարբարա սերիալը գեղեցիկ կյանքի մասին, այսպես հետարքիր կերպարներով, ովքեր որ բոհեմիկ կյանքով էին ապրում, եւ այլ, եւ ինչ մեսիջ կարող էր ունենալ, ասենք այդ միլնի օպերա ասածը, հա, ու ակի ցույցտա գեղեցիկ կյանք, այդքան բան։ Այն ժամանակ մեր մոտ հենց սերիալներ չէին նկարվում, մի քանի տարի հետո սկսեցին նաև նկարվել սերիալներ մեզ մոտ, ավելի զզվելի, դեպրեսիվ, կեղտոտ, այլանդակ սերիալներ, որոնք որ Հայաստանում նկարվում են եւ հիմա դեռ շարունակում են նկարվել, ես իսկապես չեմ տեսել, ասեմ, որ պետք նախկին հեռուստատեսության աշխատող։ Եվ ահա, եւ արդյունքը, հա, այդ ամբողջ կրիմինալ կեղտը, որը որ թափվում էր էկրաններից տարիներ շարունակ, դա սիրակեց գողական այլանդակ մի հասարակություն, որտեղ որ պարկես նորմալ ապրելը դա գործ տվող է, իսկ պանյատ կեքով տենց ռաբիզ, ինչ որ տենց բան ախպերը տղեկը, դա ճիշտ տղեկ են, եւ այդ ճշտությունը անգամ մտելա ազգային ժողով, իսկ այն հասարակությունները, որոնք որ նկարանում են այսինքն երիտասարդական սերիալներ, լավ բարի ծրագրեր, բան, տես նորմալ կերպարներով, ունենում են այսպիսի հասարակություն, տեսեք, ասենք մեծ մարդ է, հեսա մի հատ մոտենամ, ահա, եկել է իր թորան հետ, այսպես ասած, համերգա տալի փողոցում, իրա փողը աշխատում է, դուք պատկերացնում եք սենց մի հատ դիձուկ, սենց մի հատ դիձուկ, եթե մեր մոտ ես մի նվագ, ասում, դուվտա է աղբերս, աննասուն աղբերը, թորնադեր մարդ ես, ամող թարը, ու դու աննասուն չես, ասենք, այսինքն այս մարդը մեր սերիալներով դաստիարակված հասարակությունում անասուն է, այո, իրենց հասարակությունում, դա նորմալ մարդ է, ուրախ մարդ է, դեպրեսիվ չի, եւ այլ, անգամ այս բոմժը, որը որ նստած է իմ հետևի պլանում, տեսեք ինչ երջանիկ է, իրա պլանը քաշել է, հանգիստ իր համար նստել է, իսկ հիմա ասենք, մենք խոսքը միայն փողի մասին չի, որ մեր հասարակությունը փող չունի, ես մենտալիտետի մասին եմ խոսում, մենք ուրախ չենք, մենք ուրախ չենք, մենք բարի չենք, ու ոսկով շատ ու շատ որակներ կա, որը որ լավ կներ, որ փոխվեր մեր հասարակությունում, եւ քանի մենք դաստիարակում ենք աղբ, քանի մենք տալիս ենք էկրաններից աղբ, մենք ունենալու ենք զիբիլ, հաստատ լավ բան չեն կարող ունենալ, դուք տեսեք ովքեր են Սանտա Բարբարայի ասենք հերոսները, տեսակ խոսեցինք արդեն շատերը, ինքնայ մարդիկ հիշում են, եւ ովքեր են մեր հերոսները, մեր սերիալների հերոսները, դրանք ինչ-որ չեմ ուզում քրֆեմ,
ասենք պարոն Ղուկասյանն եմ խնդրում, եթե կարող եք ասենք վերանս վերան բացես իմ տեղը, լավ կլինի։ Հա հա մեծ մանուս բայ տղեկ են բան տենց էլի կրուկի տանելով բան տենց ապե ինչու տենց զզվելի նողկալի ինչու մի հատ քակա ասենք միշտ գալիս բանից էկրաններից եւ ունենք այն ինչ որ ունենք հիմա շատերը ասեն բայց ինչ ես խոսում դուրս էլի սերիալներում նկարվե այո ես նկարվել եմ վերվարածների ընտանիքում սերիալում եվ շատ գոհ եմ նրա համար որովհետեւ այդ սերիալը ոչ մի վատ այլանդակ կեղտոտ մեսիջ մեր հասարակությանը չտվեց այնտեղ թացը չորիցս դրած տարբերվում էր կային դրական կերպարներ դա անթարամներ գարսեվաններ չգիտեմ կարիներ գրիազներ կային բաթասական կերպարներ դրանք չփլն էին փայլակն էին եւ կար չարաճիչի մի այլանդակ կնիք դա մեծ մեծ մամներ որ համարելի շատ շուրակալ եմ ասենք խաղացել եմ շատ շատ ուրախ եմ որովհետեւ դա ես համարում եմ որ բավականին բարդ դերասանական աշխատանք է ուրեմն դա ցինի ժողովուրդ ուրեմն իդեալականացնում եմ եվրոպական կամ ամերիկյան հասարակությունը այստեղ կա շատ շատ այլանդակություններ եւ այլն բայց մենք ես կսեի մեր փողոցներում տեսնեն այսպիսի բիծուկների իմ տարիքի ոչ այսպիսի մարդիկ ուղղակի որ անհոգ գիտարը վերցնում եւ նվագում են ասենք հաստատ այս մարդը հարուստ մարդ չի եթե չասեմ ավելի բաց աղքատ մարդ է բայց նա այս հասարակության անդամն է այս մշակույթի պրոդուկտն է արգասիքն է հա իսկ մեր մշակույթի պրոդուկտը այսպես ասած դա դեպրեսիվ մարդիկ են տարիքով մարդիկ արդեն վաղուց այսպես ասած դեռ չմահացած բայց իրենց մահախուսականը կանքած մարդիկ են եւ դա իհարկե սարսափելի է միշտ պատկերացնում եմ ինձ երբ որ ես պարավեմ արդեն դառնամ 200 տարեկան իսկ ես այդքան պարտացել եմ ապրել ինչպես հասկացաք թե ինչ եմ անելու ես Հայաստանում ինչ պիտի անեմ պետք է նստեմ տխուր ասենք հերոսացույցի առաջ եւ նայեմ այն անասուն սերիալները որոնք որ դուրս են գալի մեր եթերներից դե լավ ընկերներս արդեն մստացել հաց ուտելու ես էլ գնամ մի քիչ հաց ուտեմ եւ մենք անպայման դեռ կհանդիպենք դեռ ավելին եթե ցանկանում եմ բարձր համառություն եւ առողջություն աստված ձեզ հետ Ալո 35 միլիոն ֆոնտ, iPhone-ներ ու բոնուսներ Vibet-ի iBlot-ում։ Խաղա iBlot, խոսիր iPhone-ով եւ շահիր քո մասնաճաշինը 35 միլիոնից ու բոնուսներից։ Vibet, խաղացեք հաճույքի համար։